Օգոստոսի 23-ին Ժառանգություն կուսակցությունը Ազատության հրապարակում հանրահավաք է հրավիրում երկրում ստեղծված իրավիճակից ելքեր գտնելու համար։ Այսօր այս մասին տեղեկացրել է Ժառանգության անդամ Արմեն Մարտիրոսյանը, նրան զայրացնում են այն լուրերը, թե իր կուսակցությունը պասիվացել է։ Որովհետև մենք այսօր չի ուզում հիշել, որ ըստ էության առաջի կոչանողներից մեկը կամ առաջի կոչանողը բողոքել ընդդեմ տրանսպորտի թակասման հենց բարև Երևան դաշինքն էր։ Մի խումբ երիտասարդներ թեւութիկունք նստածույց անող մեր ընկերներին կոչերով, պաստառներով, փուչիկներով ու երգելով քաղաքի 6 տարբեր վայրերից այսօր երթով շարժվեցին դեպի Երևանի քաղաքապետարան։ Այս կերպ նրանք իրենց աջակցությունը հայտնեցին 8 օր շարունակ քաղաքապետարանի մոտ նստածույց անողներին։ Armenia Today լրատվական կայքի համակարգող վերլուծաբան Արգիշ Տիկիբիրյանը անդրադարձել է երեկ իրեն ոստիկանության կենտրոնի բաժին բերման ենթարկելու փաստին։ Նա փորձել էր վրան տեղադրել քաղաքապետարանի մոտ նստածույց իրականացնող ակտիվիստների համար։ Արգիշ Տիկիբիրյանը ոստիկանությունը համարում է ապօրինի կառույց, որը զբաղված է քաղաքացիների իրավունքների խախտմամբ, այլ ոչ թե պաշտպանությամբ։ Քաղաքացիական ակտիվիստ Վարդգես Գասպարին դատական կարգով այսօր բողոքարկում էր ապրիլի 9-ին Բաղրամյան պողոտայից իրեն բերման ենթարկելու ոստիկանության գործողությունները։ Հատուկ քննչական ծառայությունը դատարանին է ներկայացրել իր հիմնավորումները։ Այս փաստաթղթերը բոլորը կեղծված են։ Այստեղ տրամադրված փաստաթղթերը, որ ինձ տրամադրել են արձանագրություն բերման ենթարկելու, ոչ մեկի վրա չկա իմ, ուրեմն ստորագրությունը։ Հորադիս Ասլան Դյուզ ադրբեջանա-իրանական անցակետի բացման շուրջ բանակցությունները բավականին հաջող են ընթանում։ Այսօր հայտարարել է քաղաքագետ Սերգեյ Շաքարյանցը։ Միաժամանակ նա կարծում է, որ այդ հատվածում սահման բացելը անիմաստ է, քանի որ այն համարվում է հակամարտության գոտի։ Նրա կարծիքով այս հարցը պետք է քննարկեն Հայաստանի եւ Իրանի ղեկավարները։ Հայաստանի նախագահին այդպես ասած առանց վիսկապերի հանդիպումների ժամանակ, որոնք իհարկե տեղի կունենան, կբացատրի, թե նա արդյոք ճիշտ է քայլում տարածաշրջանում, թե ոչ։ 21 տարի առաջ օգոստոսի 8-ին ադրբեջանցիները ներխուժեցին Արցպաշեն եւ գրավեցին հայկական այս տարածքը։ Տեղահանված հայերը վերաբնակեցվեցին Գեղարքունիքի մարզի Ճամբարակ քաղաքում։ Արցպաշենի նախկին գյուղապետ Մամիկոն Խեչոյանն այսօր խոսել է իրենց դեռ չլուծված խնդիրներից։ Հատկապես սուրաբնակարանային խնդիրը, որովհետեւ արցպաշենցիները տեղավորվեցին այդ տարիներին Հայաստանից հեռացած ադրբեջանցիների եւ նախկին մալականների տներում, որոնք 100-150 տարվա տներ են, հիմնականում փայտյա, եւ դրանցից 337-ը 4-րդ կարգի վթարային է։ Հոկտեմբերի 27-ին Վրաստանը նոր նախագահ կընտրի։ Այսօրվա դրությամբ Վրաստանի նախագահի աթոռի համար պայքարելու հայտ է ներկայացրել 23 թեկնածու։ Իսկ նրանցից ում կընտրի տեղի հայկական համայնքը Վրաստանի հարցերով փորձագետ Ջոնի Մելիքյանն այսօր դժվարացավ ասել։ Նա գտնում է, որ հայկական ֆակտորի գործոնն այսօր ամենից շատ կարևորում է գործող նախագահ Միխայիլ Սաակաշվիլին։ Ադրբեջանական ընդդիմությունը հավաք էր ունեցել Վրաստանում, դատապարտեց այդ ամենը։ Հայաստանում պետք է ավելացնել սուզորդների թիվը։ Այսօր հայտարարել է Սևանալճի գիտահետազոտական աշխատանքներ իրականացնողներից ֆրանսահայ Ստեփան Կոջայանը։ Խմբի հետազոտությունների ընթացքում սուզորդները Սևանալճում ձկների մեծ պաշար են տեսել։ Սուզումների ժամանակ, ասենք, մասսայական դենց վտարներ չէր երևում։ Այս անգամ տեսել են վտարներ ձկների։ Կովկասյան կենսաբազմազանության ապաստարանում տեսախցիկներն արձանագրել են Կովկասյան հովազի գոյության փաստը, նկարահանվել է կենդանու պոչը։ Վայրի բնության եւ մշակութային արժեքների պահպանման հիմնադրամի տնօրեն Ռուբեն Խաչատրյանն այսօր հանդիպել է լրագրողներին եւ վստահեցրել. Այս պահին դեպի համատարած կոտորած գործի իմաստով չկա։ Շարքային Ահարոն Պողոսյանը Ղարաբաղի բանակում է 20 ամիս, ինչ-որ բան լսել է ադրբեջանական զինուժի համալրման մասին, ինչ-որ բան էլ լսել է մեր զինուժի մասին։ Պատրաստ ենք մենք էլ հակառակված տալու իրենց։ Ահարոնը Սմերչի մասին ոչինչ չի լսել, առավելևս չի վախենում այդ զինատեսակից։ Փոխարենը մտահոգված է Ղարաբաղի վարչապետը մեր ռազմավարական գործընկերը Ադրբեջանի Սմերչի տեր դարձրեց։ Ես միայն մի բան գիտեմ, որ Ռուսաստանից եթե չառնի, այլ երկրներից է առնելու։ Արա Հարությունյանին մխիթարում է այն, որ Սմերչն էլ Ադրբեջանին չի ոգևորի սկսել պատերազմը։ Ղարաբաղի բանակը ոչ միայն զինված է, այլև հոգեբանորեն ամուր։ Մեր տարածաշրջանում խաղաղությունը դեռ երկար պահպանվելու է շնորհիվ մեր պաշտպանության բանակի։ Ղարաբաղի պաշտպանության նախարարն ավելի հանգիստ է։ Սմերչ զինատեսակը Ղարաբաղի բանակի համար նոր զենք չէ։ Հայաստանում այդ զենքի առաջացած խոճապը նա բացատրում է այսպես։ Համընկել է Հայաստանում որոշակի ճգնաժամի հետ կապված լարվածության հետ, որ նաև որոշակի ինֆորմացիա են տալիս մեր հասարակությանը լարվածությունը զարգացնելու համար։
Նախարարը Ղարաբաղի բանակի համար նույնիսկ օգտակար է համարում Սմերչի առկայությունն ադրբեջանական բանակում, դրանով կարելի է համալրել մեր զինատեսակները։ Ութեն ասպիսի մի խոսք է, ասում մոսի իգնաթերը վատ բան է։ Ասում ինչով է որ։ Ասում որ խփում ես, տրաֆե չես կարող վերցնես։ Այսինքն եկնելու ժամանակ ջարդում։ Միգուցե սպառազինության մի մասը ձեռք են բերել մեզ համար։ Օգոստոսի 8-ին ժամը 19-ին ազատամարտիկներն ազատության հրապարակ են հրավիրում իշխանություններին ոչ քաղաքական հարցեր քննարկելու։ Խոսքը վերաբերում է իշխանությունների պահվածքին, մեր երկրի խնդիրներին, գողությանն ու թալանին, ավերին, որին մենք ազատամարտիկներով պարտավոր ենք տեր դառնալ։ Իրենց հերթական հանրահավաքում ազատամարտիկները պատրաստում են հիմնավորել, որ պայքարը ոչ միայն իրենց, այլև ողջ ժողովրդի սոցիալական խնդիրները լուծելու համար է։ Նրանք համազգային մոբիլիզացիայի անհրաժեշտություն են տեսնում։ Ազատամարտիկները օգոստոսի 8-ին բացի իշխանություններից ազատության հրապարակում ցանկանում են տեսնել ընդդիմությանը, սակայն առանց որևէ մեկի հրաժարականի պահանջի։ 20 տարի այս ազատամարտիկները իրանց համար խելոք գլուխները միան տված սպասել են, թե երկրի վիճակն ինչ կլինի։ Այսօր մեր ծնողներից բռնած ծնողներից բոլորը գաղթում են։ Դրա պատճառները մենք հենց այդ քո ասած իշխանավորների հետ մյուսների հետ կփորձենք լուծել։ Որ պաշտոնյա, վատ է աշխատում, նա պիտի պատասխան տա եւ այլևս չաշխատի։ Ազատամարտիկները խոստանում են շարունակել իրենց նստածույցը նաև հերթական հանրահավաքից հետո։ Իրենց հետագա քայլերն ավելի արդյունավետ դարձնելու համար նրանք ստեղծել են հրամանատարների կոորդինացիոն խորհուրդ։ Սա արդեն ձևավորված շտաբ է։ Առայժմ այստեղ ազատության հրապարակում շատ հնարավոր է, որ վաղը մյուս օրը տեղափոխվենք որևէ շինություն, բայց այստեղ կմնա որպես բացօթյա շտաբ։ Հայ ազգային կոնգրեսի անդամներն ու համակիրները ամեն ուրբաթ գլխավոր դատախազության մոտ հավաքվելու ցանկություն չունեն։ Մենք ուզում ենք, որ չունենանք քաղբանտարկյալ։ Նրանք ստիպված են հավաքվում, քանի դեռ Հայաստանում կա քաղբանտարկյալ, որին համարում են իրենց կուսակից Տիգրան Առաքելյանին։ Հայ ազգային կոնգրեսը միայն մեկ դեպքում կդադարեցնի իր ակցիաները գլխավոր դատախազ Աղվան Հովսեփյանի ղեկավարած կառույցի մոտ։ Եթե ինքը չի ուզում մեր երեսը տեսնել, ինչպես մենք իր երեսը չենք ուզում տեսնել, թող որոշում կայացնեն, այս միջոցառումները դադարեցնենք, եւ Տիգրանը կլինի ազատության, մենք էլ իրանց այսպես չենք քարկոծի, չենք այս հարցում, այս մի հարցում։ Արդեն 2 տարի է Հայ ազգային կոնգրեսի երիտասարդներին արդարացնելու պահանջով կոնգրեսի անդամները հավաքվում են գլխավոր դատախազության մոտ։ Երևանի կենտրոն եւ Նոր Մարաշ վարչական շրջանների ընդհանուր իրավասության դատարանը երիտասարդներին մեղավոր է ճանաչել 2011 թվականի օգոստոսի 9-ին ոստիկանների հետ բախվելու եւ նրանց դիմադրություն ցույց տալու համար։ Դատարանը երիտասարդներին Սարգիս Գևորգյանին, Դավիթ Քիրամիջյանին, Արտակ Կարապետյանին եւ Տիգրան Առաքելյանին դատապարտել է 2-ից 6 տարվա ազատազրկման։ Վերաքննիչ դատարանը անփոփոխ էր թողել վճիռը, սակայն վճռաբեկը գործը մասնակի բեկանել եւ կրկին ուղարկել վերաքննիչ դատարան։ Հնարավոր է այս վերջի զարգացումների հետևանքով վերաքննիչ դատարանը հենց իշխանության հրահանգով Սերժ Սարգսյանի ինչ որ լուծում տա այս հարցին։ Հայ ազգային կոնգրեսը շարունակում է պնդել, որ իր ակտիվիստներն անմեղ են եւ ենթարկվում են քաղաքական հետապնդման։ Հայաստանում միջին եկամուտ ունեցող ընտանիքին իր ողջ դրամական միջոցներին խնայելու դեպքում 5.5 տարի անհրաժեշտ 2 սենյականոց մոտ 19 միլիոն դրամ արժողությամբ բնակարան ձեռք բերելու համար։ Բնակարանի կարիք ունեցողների թիվը այսօր Հայաստանում մեծ է։ Միջազգային ֆինանսական կառույցների հաշվարկներով այսօր Հայաստանում 55,000 հիպոթեկային վարկի պահանջ կա։ Ազգային հիպոթեկային ընկերության տնօրենի տեղակալ Լիլիթ Եղազյանի տվյալներով հիպոթեկի պահանջարկն առավել մեծ է մատչելի բնակարաններ ձեռք բերելու գործում։ Նորակառույցները անգամ էլ մատչելի չեն։ Տոկոսադրույքները տատանվում են 12-13% շրջանակներում տրամադրման ժամկետը առավելագույնը 15 տարի։ 150-200,000 դրամ մարում կատարելու համար 400-500,000 դրամ եկամուտը, պիտի մոտ 45% եկամուտի ուղղվի վարկի մարման։ Իսկ որ տարածաշրջաններում է առավել պահանջված հիպոթեկային վարկը։ 60% բաժնանքնում Երևանին, իսկ մնացած 40% բաժնանքնում մարզերին։ Շատ ակտիվ են Երևանի հարակից մարզերը։ Լիլիթ Եղազյանի խոսքերով հիպոթեկային վարկ ստանալու համար հիմնականում դիմում են անհատ ձեռնարկատերերը, փոքր բիզնեսի ներկայացուցիչները, ոստիկանները, բանկային համակարգի աշխատակիցները, ուսուցիչները։ Ի դեպ, հիպոթեկային վարկ կարելի է ստանալ նաև Հայաստանում չաշխատելու պարագայում։ Պաշտոնական աշխատանք չունեն, սակայն ունեն բարեկամներ, որոնք որ տրանսֆերտներ են ուղարկում։ Հիպոթեկային շուկայի փորձագետները մոտակա տարիներին վարկավորման առավել մատչելի պայմաններ են կանխատեսում։ Հիպոթեկային վարկավորման տոկոսները այս պահի դրությամբ կարելի է ասել բարձր, բայց որ ինքը կայուն նվազման տենդենս նկատվում է, դա այժմ փաստ է։ Այնուամենայնիվ, չնայած հիպոթեկային վարկի տրամադրման պայմանների բարելավմանը, այն Հայաստանի շատ քաղաքացիների համար դեռևս անհասանելի է, քանի որ պաշտոնական տվյալներով Հայաստանում տարեկան տրամադրվում է 1200-ից 1300 հիպոթեկային վարկ։
Հուշագրի տակ, որը պիտի նպաստի Լոռու մարզի կանանց սոցիալ-տնտեսական հզորացմանը, դրվեց 13 տղամարդու եւ ընդամենը 1 կնոջ ստորագրություն։ Այդ կինն էլ ղեկավարում է Հայաստանի երիտասարդ կանանց ասոցիացիան, որն իրականացնում է Եվրամիության կողմից ֆինանսավորվող այս ծրագիրը։ Ընտրվել են այսօրվա հուշագրի ստորագրման համար 8 քաղաքները եւ ընտրվել են այն 4 գյուղական համայնքները, որոնք իրենց չափերով ավելի մեծ են։ Լոռու մարզում կին գյուղապետ ունեցող համայնքները համեմատաբար փոքր են։ 113 համայնքից թեկուզ 6-ում կին համայնքապետ ունենալը Լոռու մարզպետին հպարտություն է ներշնչում։ Իսկ ում հետ է ավելի արդյունավետ աշխատելը։ Աշխատող մարդու հետ շատ հեշտ է, անկանգնանից նա կինետ է դրամը։ Արտագնա աշխատանքի մեկնելու արդյունքում գյուղերում հիմնականում մնացել են կանայք։ Շնողը բացառություն չէ։ Կանանց գերիշխանություն է ստեղծվել։ Շնողի դպրոցում ուսուցչական մեծամասնությունը կին է, սակայն նրանց ղեկավարում է տղամարդ։ Դա հավանաբար գալիս է մեր ազգային ավանդույթներից, որովհետև մեր ընտանիքը շատ ամուր է եւ կանանք ավելի շատ մեր ընտանեկան խնդիրներով են զբաղված։ Հայաստանի երիտասարդ կանանց ասոցիացիայի նախագահն այլ տեսակետ ունի, թե ինչու են կանայք Հայաստանում ավելի քիչ պաշտոններ զբաղեցնում։ Կանայք չունեն բավականաչափ տնտեսական մասնակցություն։ Այս ծրագրով կանանց համար կազմակերպվելու են տարբեր դասընթացներ, ինչպես նաև տրամադրվելու է ֆինանսական աջակցություն ձեռնարկատիրական ծրագրերի իրականացման համար։ Հրախուսելու ենք նաև արտադրության հիմնումը, այսինքն սեփական գործի հիմնումը արտադրության տեսքով։ Եվրամիության եռամյա ծրագրի ընդհանուր բյուջեն մոտ 788,358 եվրո է։ Նոր ուսումնական տարի նոր գներ սեպտեմբերի 1-ից 5 բուհերում վարձերը կավելանան։ Դա եւ ԲՀ-ն է, Հայաստանի ճարտարագիտական համալսարանը, Հայաստանի ճարտարապետության շինարարության համալսարանը, Հայաստանի տնտեսագիտական համալսարանում եւ Երևանի Կոմիտասի անվան կոնսերվատորիայում լինելու։ Խնդրով մտահոգ բուհերի ուսանողական խորհուրդները պատրաստվում են քննարկում անցկացնել եւ ներկայացնել իրենց առաջարկները։ Մեր դիմում խնդրանքը ներկայացնելով կրթության գիտության նախարարին, քանի որ սա նրա նախաձեռնությունը չէ, այլ տվյալ բուհերի նախաձեռնությունն է։ Նախընկլոր սեղանի շուրջ հավաքվել է ճարտարագիտական համալսարանի 4 կուրսի ուսանող Գրիգոր Գրիգորյանը, այլ բուհերի առաջին կուրսի տարբեր ֆակուլտետների ուսանողներից ճշտում էր նրանց վարձավճարի գները եւ արձանագրում։ 2012-ից 13 տարում դարձել է մոտ 50,000-ի աճ, մոտ 50-ից 80,000 տարբեր բաժինների աստ։ Պետական ճարտարագիտական համալսարանի ռեկտորը նույնպես այն կարծիքին է, որ այսօր բուհերում ամենացավոտ թեմաներից մեկը վարձավճարի բարձրացումն է։ Նա նաև տեղեկացրեց, ոչ միայն վարձավճարն է ավելացել, այլ բու ընդունվելու պայմաններն են խստացվել։ Արա Ավետիսյանը վստահեցնում է, իրենք հնարավորինս խուսափել են վարձավճարի բարձրացումից։ Մենք բարձրացումներ չենք արել մագիստրատուրայում, մենք բարձրացումներ չենք արել տեխնիկական քոլեջային մասում։ Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայում 6 տարի ուսանած Անի Նավասարդյանը այսօր ինքն իրեն հարց է տալիս։ Ավարտում ու չեմ հասկանում, ինչ սովորեցի այդ բուհից։ Կրթության եւ գիտության նախարարի խոստացած առավելագույն 100,000 դրամ վարձավճարի ավելացման շեմը անցել են նաեւ այստեղ։ Մենակ վոկալիստներին սարքեն 800,000 դրամ։ Պաստորին վոկալիստներին 200,000-ով է ստացվում։ Անին չի հավատում այն պնդումներին, որ վարձավճարների բարձրացումից շոշափելիորեն կաճեն նաև դասախոսների աշխատավարձերը եւ ուսուցումը կդառնա ավելի որակյալ։ Չնչին գումարով դասախոսների աշխատավարձը բարձրացվել է, բայց դրան զուգահեռ բարձրացել են նաև իրենց պահումները։ Տնտեսական եւ ֆինանսական հաշվարկների մի կողմ դնելով ուսվճարի բարձրացման դեմ պայքարող ակտիվիստ Լևոն Ստեփանյանը առաջարկում է խնդրին նայել բարոյական տեսանկյունից։ Ամենուրեք թանկացումներ, աղքատություն մեր աշխատավարձերը ըստ էության այդ ծնողների, որոնք պետք է վճարեն, այդ ուսանողները չեն բարձրացել, որքանով է նպատակահարմել հենց այս պահին բարձրացնել։ Մինչ բուհերի ղեկավարները փորձում են հիմնավորել ուսվճարների բարձրացումը, ակտիվիստները օգոստոսի 4-ին ժամը 18:00-ին Մաշտոցի այգում հավաքննարկման են հրավիրում խնդրով բոլոր մտահոգներին։ Տիկին Բախշյան, նոր ուսումնական տարին 5 բուհեր սկսում են նոր գներով։ Կրթության նախարարությունն ասել է, որ յուրաքանչյուր բու ինքն է որոշում իր ուսման վարձերը։ Ով պետք է վերահսկի այս գործընթացը տվյալ դեպքում։ Ցավոք սերտի նախարարը ճիշտ է ասել, բայց դա բոլորովին չի նշանակում, որ բուհի ռեկտորը մասնավորապես կարող է ինքնագլուխ նման որոշում կայացնել, որովհետև բուհը դա դեռևս ՊՕԱԿ է եւ ՊՕԱԿ-ը ունի կառավարման խորհուրդ, կառավարման խորհրդում պետք է այդ հարցը լսվեր, հիմնավորվեր եւ կառավարման խորհրդի հաշվետվություն ներկայացվեր, արդյունքում թանկացվեր։ Այսինքն այդ խորհրդի նախագահներից է պետք պահանջել, որ վերահսկի այս գործընթացը։ Բոլոր բուհերի կառավարման խորհուրդները իմա
նախագահ, վարչապետ, ազգային ժողովի նախագահ եւ այլն իրենց ներկայությամբ հաստատվել է այդ նախորդ տարվա հաշվետվությունը եւ նոր տարվա ֆինանսական նախագիծը, ֆինանսավորման եւ ոչ միտեղ նախատեսված չի եղել այդ թանկացումը։ Իրապես մանկավարժականից բացի մնացած բոլոր բուհերը, այդ ձեր նշած մեծ բուհերը թանկացրել են։ Ինչ սկզբունքով է թանկացումը եղել, պարզ է երևում է փաստաթղթերից։ Ոչ մի բան չերևում։ Տարբեր բուհերի ու խորհուրդների ներկայացուցիչները պատրաստում են կլոր ցեղան հրավիրել, քննարկումներ անցկացնել եւ նամակ ներկայացնել նախարարին։ Սա ինչ որ բան կտա այն դեպքում, երբ որ նախարարը արդեն իր դիրքորոշումը հստակ ասել է։ Ոչ, նախարարը չի կարող։ Որևէ լծակ չունի այս գործընթացը։ Որևէ լծակ չունի։ Այդ նույն համալսարանի օրինակի վրա, երբ հունվարին Հանրապետության նախագահի գլխավորությամբ տեղի ունեցել հաշվետվություն, նոր տարվա ֆինանսավորման հաստատել են հաշվետվությունը, հենց ինքը Հանրապետության նախագահը առաջին ինքը պիտի վիրավորվեր, պիտի ասեր, այս կառավարման խորհուրդը ինչ է, մեխի գլուխ է, որը ընդունել է այս հաշվետվությունը 13 թվի համար, առնվազն պետք է կառավարման նոր խորհուրդ հրավիրվեր եւ նորից այդ հարցը քննարկվեր ու հիմնավորվեր։ Նշում եմ, որ բարձրանում է, որպեսզի դասախոսներին բարձր աշխատավարձ տան։ Ոչ։ Ռեկտորների բացատրություններից մեկն էլ այն է, որ ուսման որակն է բարձրանալու։ Ուրեմն արձանագրենք, որ այս որակը լավը չի։ Ամիջապես ասում են, չէ, ինչ էր ցածր, լավ էր։ Դե լավ էր, այդ լավը ուրեմն շարունակեք։ Ոնց պիտի այս սոցիալապես անապահով մեծամասնությունը իրենց երեխային կրթություն տա։ Ուսանողներից շատերը հենց դա են ասում, որ իրենց ծնողները ի վիճակի չեն վճարել նախկին վարձերը եւ այս նախկին վարձերը նախարարի ասած գներից շատ ավելի բարձր են, բուհեր կա որտեղ 100,000 մինչև 200,000 բարձրացել է։ Մարդիկ չեն կարողանալու վճարել եւ շատ երեխաներ, երիտասարդներ պարզապես կրթություն չեն ստանալու այն դեպքում։ Եկեք հիշենք նորից, նախագահը նախընտրական քարոզարշավի ժամանակ մեզ համոզում էր, որ ոչ մի երիտասարդ գումարի պատճառով ով ուզում է սովորել դուրս չի մնալու։ Երկրորդ կարևոր բանը, որ ես ուզում եմ հիշեցնել Վերահսկիչ պալատի այս վերջին հաշվետվությունից, այնտեղ Վերահսկիչ պալատը բացահայտել էր, որ ուսանողներին կրթությունը վարկավորելու համար ծրագիր է մշակվել 35 միլիոն դրամ ծախսվել է, որ այդ իրականացվի այդ մեխանիզմը եւ հետո դադարեցվել է։ Արդյունքում ինչ հերթական գողությունը։ Կին Բախշյան, եթե նույնիսկ որոշ ուսանողներ կարողանան վարկ վերցնել, ինչ երաշխիք, որ ուսումն ավարտելուց հետո նրանք աշխատանք կունենան եւ դա կարողանան վերադարձնել։ Չունեն եղել, ցավոք։ Մենք գիտենք, որ շատ ուսանողներ հարևան երկրներից, ընդհանրապես այլ պետություններից գալիս էին Հայաստան կրթություն ստանալու, որտեղ այստեղ համեմատաբար մատչելի էր, սա ինչ է նշանակում։ Հիմա մեր երեխաները պետք է այլ երկրներում փորձեն ուսում ստանալ։ Արտագաղթի նոր ճանապարհ ասեմ։ Հնարավոր է, այո։ Այս իշխանությունները ես չգիտեմ ոնց են մտածում։ Ինչ են ուզում այս խեղճ ժողովրդից եւ ինչքան են ուզում ճզմել։ Ինչքան, մինչեւ ուր։ Գյումրու փողոցներում լուսակետերի թիվը ավելացել է, քաղաքային իշխանությունները խոստացել են մոտ ապագայում լուսավորել ինչպես երկրորդական փողոցներն, այնպես էլ բարձրահարկ շենքերի բակերը։ Կան առանձին տեղերում, որ հենասյուներ չունենք։ Բնական է հենասյուների, եթե հենասյուն նոր կանգնեցնում, կառուցում, նոր մնացած գործողությունները կատարում, այդ աշխատանքները ավելի թանկ են եւ նախատեսված գումարի չափով բնականաբար նույն քանակի լուսակետ ավելացնել չեն կարող։ Մենք հիմա պիլոտային ծրագիր ենք իրականացնում, վերեցինք եւ չինական լամպեր եւ վերեցինք նաեւ ամերիկյան լամպեր։ Հիմա երկու կազմակերպությունների հետ աշխատում ենք։ Կապանի թիվ 38 ընտրատարածքային ընտրական հանձնաժողովը մերժեց տեղական հանրաքվե անցկացնելու մասին իր ստացած դիմումը։ Կապանցի 5 երիտասարդներից բաղկացած նախաձեռնող խումբը հանրաքվեի միջոցով ցանկանում էր կասեցնել ավականու որոշումը, ըստ որի Կապանի ջրամատակարարման եւ ջրահեռացման համակարգը Հայրուս Գազարտին 25 տարի ժամկետով շահագործման է հանձնվել։ Ապօրինի որոշում է կայացվել ըստ մեզ, Կապան համայնքի բնակչին զրկել են ընտրելու հնարավորությունից, լրացուցիչ մենք իհարկե հայտարարության հանդես կգանք, որոշումը միանշանակ բողոքարկվելու է։
Արդեն 1.5 ամիս է Սանահինի վանական համալիրում սկսվել են վերակառուցման աշխատանքները, սա ծրագրի երկրորդ փուլն է։ Վանքի վերակառուցման համար հայ մասնագետներից բացի գիտական ուսումնասիրություններ են կատարել Վենետիկի վերականգնման կենտրոնի եւ Բերլինի բարձր տեխնոլոգիաների համալսարանի մասնագետները։ Այսինքն իր հին տեսքը աշխատում ենք ինչքան հնարավոր է պաշտպանել նույնը, չձևափոխել։ Որտեղ սա ոչ թե սովորական շինարարություն է, սա ինձ ռեստավրացիա, հինի վերականգնումն է։ Կապանի կինոդահլիճում ցուցադրությունները վերսկսվել են, տեղի երիտասարդները այսուհետ շաբաթը մեկ անգամ հնարավորություն կունենան մեծ էկրանին դիտել սիրված եւ հայտնի գեղարվեստական ֆիլմեր։ Ուսանողական այս ծրագրի հեղինակը Ջինիշան հիմնադրամն է։ Բոլորը բողոքում են, որ նույնիսկ աշխատանքից հետո չունեն ժամանցի հնարավորություն Կապանում, եթե կան դրանք սրճարաններն են, որոնք վճարովի են, ինչպես գիտենք, շատ կուզեին, որ ֆիլմեր ցուցադրվեին, այսինքն կինոդահլիճը աշխատեր։ Կինոդահլիճի բացման մասին բոլոր կապանցիներին տեղյակ պահելու համար ուսանողական նախաձեռնող խումբը միջոցառումներ է նախատեսել։ Այսօր եւ վաղը այսպես փոքր թերթիկներ մենք կբաժանենք հայտարարություններ, ժամը, որտեղ կլինի։ Բանկերում, այդ թվում Յունիբանկում մեր ընտանիքը հաշիվներ ունի, բայց պարտքեր չունի, եթե չեք վստահում, կարող եք Յունիբանկից հարցնել։ Մեկնեցեք եւ հարցրեք, ինչ էր անում Պենիկովսկին նախքան հեղափոխությունը, մեկնեցեք ու հարցրեք, ու վերջ։